была самая щирую. Նա ամենաանկեղծ, ուրախ և կենսուրախ մարդն էր, ում ես հանդիպել եմ իմ ապրած 18 տարիների ընթացքում։ Մենք շատ բան էինք պլանավորել, շատ երազել, բայց ցավոք եղավ այն, ինչ եղավ։ Ես հպարտ եմ, որ Դանիլոյի նման ընկեր եմ ունեցել։ Я пишаюся тим, що в мене був такий друг, як Данило. Я все ще, ось коли повертаюсь до свого будинку, коли Երբ վերադառնում եմ իմ տուն ու տեսնում եմ նրանց տունը, հավատս չի գալիս, ասես երազում լինեմ հիմա։ Երեկ մենք փորձում ենք ծիծաղով հիշել Դանիլոյի հետ կապված պատմությունները։ Նա ամեն օր մի զվարճալի պատմություն ուներ, միշտ ուրախ էր նրա հետ։ Այսօր նորից դժվար է, ինչպես առաջի օրը, ինչպես երկրորդ օրը, ինչպես այլևս բոլոր օրերին։ Як і в перший день, як в другий, як у всі ці дні.